Շան Գյումրիի եթերում լրատվության ժամը այսօր նոյեմբերի 18-ն է, երեքշաբթի։ Հակակոռուպցիոն դատարանը 2 ամսով երկարաձգեց գործարար Սամվել Կարապետյանի կալանքը։ Հիշեցնենք, Սամվել Կարապետյանը կալանավորվել էր հունիսի 18-ին։ Գործարարի նկատմամբ քրեական վարույթ է հարուցվել իշխանությունը զավթելու հրապարակային կոչեր հնչեցնելու հատկանիշներով։ Այնուհետ նրա մեղադրանքը փոխվեց։ Ավելացվել են քրեական օրենսգրքի 296-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ և 3-րդ կետերը, իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով առանձնապես խոշոր չափերով փողերի լվացում հատկանիշներով։ Խորհրդարանում այսօր լսումներ են անցկացվել մարտի 1-ի գործի քննությունը նախորդող ժամանակահատվածում, մարտի 1-ի գործի վերաիմաստավորումը Ֆարմանյանը և այլոք ընդդեմ Հայաստանի գործով կայացված վճռի լույսի ներքո թեմայով։ Հանրային քննարկմանը մասնակցել են մարդու իրավունքների պաշտպանը, ուժային կառույցների ղեկավարները, գլխավոր դատախազը, քննչական կոմիտեի ղեկավարը, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը, վերջինս պատասխանել է նաև հարցերի։ Միանշանակ է, որ այսքան տարի հետո արդեն իսկ ունենք հնարավորություն խոսելու առնվազն իրավունքների կոնկրետ բլոկերի առնչությամբ խախտումների մասին։ Կուզենամ պարտադիր արձանագրել պարզապես, որ մենք միանշանակ պետք է կարողանանք դասեր քաղել այս իրադարձություններից, քաղել դասեր այն տրամաբանությամբ, որ դրանք այլևս երբևէ կրկնված չլինեն, եւ դա պետք է լինի նաեւ պետության պատասխանատվությունը բացառելու թե մարդու իրավունքների համանման խախտումները նաեւ ապագայում, թե նաեւ անելու ամեն ինչ, որպեսզի մարդու իրավունքների որևէ արկա խախտման հետ կապված լինի հստակ քննություն, պատասխանատվություն եւ լինեն հետևանքներ։ Եվրոպական դատարանը փաստել է, որ բոլոր մահերը մարտի 1-ի իրադարձությունների ժամանակ վրա են հասել պետության կողմից անհամաչափ ուժի գործադրման արդյունքում, որի կիրառումը բացարձակ անհրաժեշտություն չի եղել։ Դատարանի դիտարկմամբ խնդրող առարկա ժամանակաշրջանում զանգվածային ցույցերի ժամանակ հատուկ միջոցների օգտագործման հստակ օրենսդրական կարգավորումներ չեն եղել, եւ դատարանը գտել է, որ մահվան դեպքերը տեղի են ունեցել ոստիկանական գործողությունների վատ պլանավորման եւ իրականացման արդյունքում, որի ընթացքում ամբողջների վերահսկման միջոցները անկանոն եւ ոչ պատշաճ են օգտագործվել։ Կոնվենցիայի 2-րդ հոդվածի ընդհանրակարգային բաղադրիչի խախտման համատեքստում, որը վերաբերում է ըստ էության իրադարձություններին հաջորդող գործի քննությանը, Եվրոպական դատարանը նույնպես խախտում է արձանագրել եւ հստակ մատնանշումներ է կատարել այն առնչությամբ, որ որևէ գործ չի հարուցվել ցույցերի ժամանակ ոստիկանության կողմից անհամաչափ ուժի գործադրման մասով։ Դատարանը նշել է, որ դեպքերից անմիջապես հետո քրեական գործեր են հարուցվել միայն ընդդիմադիր ղեկավարների եւ իրենց աջակիցների հանդեպ, որոնք ի սկզբանե ներկայացվել են իբրև մարտի 1-ի տեղի ունեցած մահերի անուղղակի պատասխանատուներ։ Ինչպես գիտենք, 2008 թվականի մարտի 1-յան դեպքերի առթիվ նախաձեռնված քրեական վարույթով նախաքննությունը 2021 թվականի հոկտեմբերի 23-ից շարունակվում է Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում։ Քրեական վարույթը բազմաթրվակ է, նյութերը բաղկացած են ավելի քան 600 հատորներից։ Քրեական վարույթով իրականացվելիք վարույթային գործողությունների ծավալով պայմանավորված 2025 թվականին նախաքննության կատարումը հանձնարարվել է համատեղ քննչական խմբի, որի կազմում ընդգրկվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի 24 քննիչներ։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը մեղավոր է ճանաչել Հայաստանի Հանրապետությանը, ինչը նշանակում է, որ ամբողջական համակարգը, նախագահ, վարչապետ, ազգային ժողովի նախագահ, գլխավոր դատախազ, դրանք բոլորը մեղավոր են։ Այս տրամաբանությամբ է գնում քննությունը, թե ոչ։ Քրեական վարույթով առաջ են քաշվել բազմաթիվ վարկածներ եւ ապացույցների բավարար համակցություն ունենալու պայմաններում համապատասխան պաշտոնատար անձինք դատավարական տածակարգերի պահպանմամբ ներգրավում են որպես մեղադրյալ։ Այսինքն դրա համար պետք է մեզ որպեսզի քրեական վարույթով ունենանք պատշաճ ապացույցներ, որոնցով հիմնավորվի յուրաքանչյուրի կատարած հանցանքը ենթադրյալ եւ ըստ այդմ նաեւ ունենանք մեղադրանքի որոշումներ։ Նշեցիք, որ չկա համապատասխան սարքավորումներ, որպեսզի կարողանան իդենտիֆիկացնել, թե կրակողներից ով ում է կրակել։
Լավ, շատ բարի, ներկայությամբ չենք կարողանում բացահայտել եւ այդ սարքավորումները չկան։ Ես ուզում իմանամ ներկայությամբ մենք ինչ քայլեր ենք իրականացնում, որպեսզի ձեռք բերենք այդ սարքավորումները եւ կարողանանք բարձրաբանել, թե ով ում է կրակել, որ զինվորական է կրակել, որ քաղաքացուն։ Այդ ուղղությամբ մենք աշխատանքներ կատարում ենք եւ բարբերաբար տեղեկատվության պահանջներ ենք ուղարկում փորձագիտական տեղի հիմնարկներին, ինչպես նաեւ միջազգային փորձագիտական կազմակերպություններին, որպեսզի հնարավորություն ստեղծենք այդ փամփուշտները նույնականացնելու համար եւ արդյունքում կարողանանք հասկանալ նախաքննությամբ, թե որ փամփուշտը որ զենքից է կրակվել եւ այդ զենքը կոնկրետ որ զինծառայողին կամ ոստիկանության աշխատակցին է պատկանել։ Եղել են արդյոք դիպուկահարներ, թե ոչ, եւ եթե եղել են իրենց անձը բացահայտված է, ովքեր են եղել եւ ինչ ազգության են եղել։ Դիպուկահարների մասով այո նախաքննությամբ ունենք նմանատիպ տվյալներ, ունենք տվյալներ նաեւ առանց տարբերանշանների համապատասխան համազգեստներով անձանց մասնակցություն այդ գործողություններին, բայց այս պահին նախաքննության շահերից ելնելով չեմ կարող որևէ կոնկրետացում մտցնել ձեր հարցին պատասխանելուց եւ միայն կարող եմ հավաստիացնել, որ այս ասով եւս բազմակողմանի քննություն ենք կատարում եւ միջոցներ ենք ձեռնարկում բոլոր ինքնությունները բարձելու ուղղությամբ։ Դիպուկահարները, եթե չակերտավոր այլազգի դիպուկահարները որ եղել են ողջ են այս բային, թե ոչ, իմ ունեցած ինֆորմացիայով ոչ։ Չեմ ասի, թե ինչ, տենց լսել ենք, գիտենք, տեղյակ ենք, որ եղել են այլազգիներ եւ այլևս նրանք ողջ չեն, տարիներ առաջ են սպանվել։ Մենք նման տվյալ քրեական վարույթով չունենք, հետեւաբար ձեր հարցին չեմ կարող հստակ պատասխան տալ։ Գյումրիի ավականիում մանդատների վերաբաշխում, վերադասավորում, այսպես ասած օպերացիան շարունակելի է։ Մանդատներից հրաժարվելու փոխարեն նորերը տրամադրելու գործընթացը սկսվեց Գյումրիի քաղաքապետարանում հոկտեմբերի 20-ին կատարված հատուկ գործողություններից հետո։ Կալանավորումների պատճառով խախտվեց Կոմկուս խմբակցության ավականու կազմը։ Այժմ ու փաստացի ավականու աշխատանքում լիարժեքություն չկա։ Հիմա մանդատների խնդիրի առաջ եկել ոչ միայն Կոմկուս, նաև մեր քաղաքը խմբակցությունում։ Թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը ավականու մանդատներից հրաժարվելու կամ ընտրական ցուցակը լքելու դիմումներ է ստացել։ Գյումրիի ավականիում մեծամասնություն կազմող ընդդիմության համար նիստերին քվորում ապահովելը հոկտեմբերի 20-ից հետո խնդիր է։ Քաղաքապետի ձերբակալությունը եւ դրան հաջորդած իրադարձությունները թիմակիցների կալանավորումները հանգեցրել են նման իրավիճակի։ Կալանավայրից նախ իրենց մանդատներից վաղաժամկետ հրաժարվեցին ավականու Կոմկուս խմբակցության անդամներ Գևորգ Ղուկասյանը եւ Սեթրակ Խաչատրյանը։ Նրանց մանդատներով փոխարինեցին Կոմկուսի ավականու ընտրացուցակում հերթական հաջորդ համարները Տիգրան Ավագյանը եւ Սամսոն Էլբակյանը։ Ավագյանը մանդատը դեռ չվերցրած եւս կալանավորվեց։ Նա էլ մանդատը վայր տնելու դիմում է գրել կալանավայրից։ Մանդատից հրաժարվելու արձանագրություն են ստացել կոմունիստական կուսակցության ավականու անդամ Տիգրան Ավագյանը վայրել է մանդատը, որի անոր արձանագրություն է կազմել համայնքի ղեկավարի կողմից եւ ուղարկվել է մեր հանձնաժողով։ Հանձնաժողովը հրավիրած արտահերթ նիստում ի գիտություն ընդունեց քաղաքապետարանից ստացած արձանագրությունը եւ Տիգրան Ավագյանի մանդատը հանձնեց Կոմկուսի ընտրական ցուցակի հերթական հաջորդ համարին։ Գյումրի համայնքի ավականու Հայաստանի կոմունիստական կուսակցության ընտրական ցուցակից ընտրված եւ լիազորությունները վաղաժամկետ դատարած ավականու անդամի մանդատը տրվում է Հայաստանի կոմունիստական կուսակցության ընտրական ցուցակի հերթական հաջորդ տեխնացու Արտյոմ Արտուշի Մկրտչյանին։ Ավականու նոր մանդատավոր Արտյոմ Մկրտչյանն այս պահին Գյումրիի քաղաքապետարանի կոմունալ բաժնի պետի պաշտոնն է զբաղեցնում, բայց Տիմորենքը թույլ չի տալիս բաժնի պետի եւ ավականու անդամի աշխատանքների համատեղելիություն։ Ըստ Տիգրան Ղազարյանի այդ հարցի կարգավորումը ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի լիազորություններից դուրս է։ Մենք իրան մանդատը տվել ենք, եթե այդպես ինչ կա, ինքը կարող է հրաժարվի հաջորդ համարը։ Անձը որոշի էլի կամ կա։ Պաշտոնը թե մանդատը որոշում կայացնելու համար մեկամսյա ժամկետ կա։ Կոմկուսից եւս մեկ դիմում էր ստացել հանձնաժողովը։ Ավականու տեխնացուների ցուցակը լքելու ինքնաբացարկի դիմում է ներկայացրել Գնել Մանուկյանը։
Հարցը քննարկելու համար եւս մեկ արտահերթ նիստ է սպասվում, որի ընթացքում կանդրադառնան Մեր քաղաքը խմբակցության ավականու անդամ Նարեկ Միրզոյանի մանդատից հրաժարվելու դիմումին եւս։ Միրզոյանը նոյեմբերի 11-ի ավականու նիստին չներկայանալուց հետո է հրաժարման դիմում գրել։ Ավականու Մեր քաղաքը խմբակցության ղեկավար Լիզա Կասպարյանը պնդում է Միրզոյանի մանդատը վայր դնելու այս որոշումը զուտ անձնական է։ Այո, եմ ասում, որևէ քաղաքական ենթատեքստ չունի, Նարեկի վրա որևէ ճնշում չկա, Նարեկը շարունակում է մեր թիմի հետ մեր կողքին լինել։ Իսկ խմբակցության ցուցակի հաջորդ համարում ընտրվելու իր մանդատը Հասմիկ Խաչատրյանն էր, բայց նա էլ չի ցանկացել դառնալ ավականու անդամ։ Ավականու տեխնացուների ցուցակից դուրս գալու ինքնաբացարկի դիմում է ներկայացրել։ Խոսակցությունների մագարտակի ասել է, որ հաջորդ բացակայում է երկրից բան, չի ուզում, որ հանգարցի մանդատը իրան հասնի, խոչընդոտ հանդիսանա, այդպես ենք իմացել։ Ցուցակում Հասմիկ Խաչատրյանին հաջորդող ավականու տեխնացուն համարվում է Արտակ Հովսեփյանը։ Ըստ այդմ էլ ընտրատարածքային հանձնաժողովը նոյեմբերի 19-ի արտահերթ նիստում նրան է մանդատ տրամադրելու։ Եթե հրաժարումներ ու բացակայողներ չլինեն, ընդդիմությունն իր 17 անդամով կարող է քվորում ապահովել, նույնիսկ եթե քաղաքացիական պայմանագիրը նորից որոշի չգալ ավականու հերթական նիստին։ Ավականու մեկ նիստ արդեն չի կայացել քվորումի բացակայության պատճառով։ Ըստ օրենքի, եթե ավականին 3 ամիս նիստեր չգումարի, այն կլուծարվի եւ նոր ընտրություններ կնշանակվեն։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ ԱՄՆ պետդեպարտամենտի ավագ խորհրդական Ջոնաթան Ասկոնասը ժամանել է Վրաստան քննարկելու, թե ինչպես կարող է Թբիլիսին աջակցել Թրամփի երթուղուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման համար ծրագրին։ Վրաստանում Միացյալ Նահանգների դեսպանատնից հայտնել են, որ Ասկոնասն այցելել է Սադախլոյի ավտոմոբիլային մաքսային անցակետ, որի կառուցումը եւ հագեցումը մեծ մասամբ հնարավոր են դարձել Միացյալ Նահանգների աջակցության շնորհիվ։ Տարածաշրջանային եւ միջազգային մյուս նորությունները տեսաշարում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ իր երկիրը կշարունակի աջակցել Ադրբեջանին, հետևելով մեկ ազգ երկու պետություն սկզբունքին։ Էրդողանը վերահաստատել է, որ Անկարան նաև կշարունակի ջանքեր գործադրել Հարավային Կովկասում կայունության եւ տնտեսական զարգացման ապահովման ուղղությամբ։ Թուրքիայի նախագահը խոսելով օրեր առաջ Վրաստանի տարածքում թուրքական ռազմական ինքնաթիռի կործանման մասին, նշել է, որ Վրաստանի եւ Ադրբեջանի իշխանությունները սերտորեն համագործակցել են Թուրքիայի հետ որոնողափրկարարական աշխատանքներում։ Նա նաև հայտարարել է, որ վթարի պատճառը հետաքննվում է եւ ինքնաթիռի կործանման պատճառների մասին ավելի ճշգրիտ որոշում կկայացվի վթարի վայրում փորձագետների կողմից հավաքված տվյալների վերլուծության եւ թռիչքի ձայնագրությունների ուսումնասիրությունից հետո։ Միացյալ Նահանգների նախագահը չի բացառել մեքսիկական թմրակարտելների դեմ ռազմական գործողությունների հավանականությունը։ Լրագրողների հետ զրույցում Դոնալդ Թրամփը նշել է, որ ԱՄՆ թմրանյութերի պատճառով կորցնում է 100,000-ավոր մարդկանց, եւ Վաշինգտոնը գիտի թմրավաճառների բոլոր երթուղիներն ու հասցեները։ Սպիտակ տան առաջնորդն ասել է, որ Մեքսիկան տեղյակ է իր դիրքորոշման մասին։ Թրամփը նաև չի բացառել Վենեսուելայի դեմ գործողությունները, միևնույն ժամանակ պատրաստակամություն հայտնելով բանակցել Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի հետ։ Վերջինս եւս հայտարարել է, որ պատրաստ է Թրամփի հետ դեմ հանդիպման։ Ուկրաինան հայտարարել է, որ ռուսները 114 անօդաչուներ են արձակել երկրի տարբեր շրջանների ուղղությամբ։ Դնեպր քաղաքում ԱՏՍ-ների հարձակման հետևանքով 2 մարդ վիրավորվել է, վնասվել են բնակելի շենքեր, խանութներ, ենթակառուցվածքային օբյեկտներ, մեքենաներ, բռնկվել են հրդեհներ։ Խարկովում ռուսական ուժերի հարվածների հետևանքով 1 մարդ զոհվել է, եւս 9 վիրավորվել։ Չերնիգովում հարվածների հետևանքով զոհվել է 2 մարդ, վնասվել են քաղաքացիական օբյեկտներ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է հակաօդային պաշտպանության համակարգերի կողմից ոչնչացված գրեթե 50 անօդաչուների մասին։ Թիրախում եղել են Վորոնեժի, Տամբովի, Ռոստովի, Յարոսլավի եւ այլ մարզեր։ Ռուսաստանի ՊՆ-ն հայտնել է նաև ռազմաճակատում գրանցած հաջողությունների մասին։ Ռուսական ուժերն իրենց վերահսկողության տակ են վերցրել Խարկովի մարզից Հեկելնոե եւ Դնեպրոպետրովսկի մարզի Նեչեևկա բնակավայրերը, ինչպես նաև բարելավել են դիրքերը մի քանի ուղղություններում։ Բելգորոդի նահանգապետն էլ հայտարարել է, որ ուկրաինական հարվածների հետևանքով մարզում խաղաղ բնակչության շրջանում կան վիրավորներ։ Հաղորդվում է նաև, որ վնասվել են առևտրային եւ այլ օբյեկտներ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը քվեարկել է Միացյալ Նահանգների կողմից մշակված բանաձևի օգտին, որը հաստատում է Դոնալդ Թրամփի Գազայի խաղաղության ծրագիրը, թույլատրելով ստեղծել միջազգային կայունացման ուժեր։ Բանաձևի տեքստում նշվում է, որ անդամ երկրները կարող են մասնակցել Թրամփի նախագահությամբ ստեղծվելիք խաղաղության խորհրդին, որը նախատեսվում է որպես անցումային իշխանություն, վերահսկելու Գազայի վերակառուցումն ու տնտեսական վերականգնումը։
Այն նաև արտոնում է միջազգային կայունացման ուժի գործունեություն, որը պետք է ապահովի Գազայի ապառազմականացման գործընթացը, այդ թվում զինատեսակների դուրսբերումն ու ռազմական ենթակառուցվածքների ոչնչացումը։ Համասը քննադատել է Անվտանգության խորհրդի բանաձևը, պնդելով, որ այն չի հարգում պաղեստինցի ժողովրդի իրավունքներն ու պահանջները։ Իսրայելը միջազգային քրեական դատարանին խնդրել է հեռացնել դատախազ Քարիմ Խանին Իսրայելի հետ կապված վարույթից եւ չեղյալ համարել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի եւ պաշտպանության նախկին նախարար Յոավ Գալանտի ձերբակալման օրդերները։ Իսրայելի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ վերաքննիչ բողոքը ներկայացվել է լուրջ մտահոգություններ առաջացնող տեղեկատվության եւ հաղորդագրությունների պատճառով, որ դատախազը գործել է անօրինական անձնական դրդապատճառներով Իսրայելի դեմ կեղծ եւ անհիմն մեղադրանքներ առաջ քաշելու համար։ Միջազգային քրեական դատարանը Բենյամին Նեթանյահուին եւ Յոավ Գալանտին ձերբակալման օրդեր է տվել 2024 թվականի նոյեմբերին։ Նրանք մեղադրվում են ռազմական հանցագործությունների եւ մարդկության դեմ հանցագործությունների մեջ կապված Գազայում պատերազմի եւ 2023 թվականի հոկտեմբերյան հարձակումների հետ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Աշխարհի երկրների կառավարությունները 33 տարի է բանակցում են, քննարկում կլիմայի փոփոխության հետևանքները, տարբեր կոնվենցիաներ ու հռչակագրեր են հեղինակում ու ստորագրում, բայց գործնական քայլերը բավարար չեն գլոբալ տաքացման հետևանքները մեղմելու համար։ Այսօր այս մասին Գյումրիում խոսել են հայ եւ վրացի փորձագետները։ Քննարկումներն ակտիվացել են հաջորդ տարի Երևանում անցկացվելիք կենսաբազմազանության մասին կոնվենցիայի 17-րդ համաժողովի COP17-ի նախաշեմին։ Փորձագետները նշել են, որ աշխարհում շատ պատերազմներ տեղի են ունենում բնական ռեսուրսների տնօրինման եւ օգտագործման համար, սակայն նույն այդ ռեսուրսները խնայելու հարցում պետությունները չեն համագործակցում։ Փորձագետների կարծիքով կլիմայի փոփոխության հիմնահարցերի շուրջ համագործակցությունը պետք է փոխարինի թշնամանքին ու հակամարտություններին։ Կլիմայի փոփոխության հետևանքները մեղմելու այդ հարցում քաղաքասարակության դերը բարձրացնելու մասին Հայաստանի եւ Վրաստանի մոտեցումներում ընդհանրությունները շատ են։ Արդեն 33 տարի բանակցություններն ընթանում են, գործը առաջ չի գնում։ Կենսաբազմազանությունը նվազում է աշխարհում, եսի նկատի ունեմ, եւ կլիման էլ փոխվում է, այսինքն գլոբալ տաքացումն էլ շարունակվում է։ Այդ ջանքերը բավարար չեն եւ մենք ուզում ենք ցույց տանք, ոչ թե ցույց տանք, առաջարկենք ուղիներ, որ քաղաքասարակությունը ավելի, այսպես ասած, ակտիվ լինի այդ բնակավարում, կրելով այդ բոլոր արհավիրքների բեռը։ Կրելով բեռը քաղաքասարակությունը պետք է ունենա նաև լծակներ ազդելու այդ գործընթացի վրա, պետությունների վրա։ Микропроект, но для того, чтобы мы вместе работали. Սա համատեղ աշխատելու մասին միկրոնախագիծ է։ Հայաստանի եւ Վրաստանի հասարակական կազմակերպությունները ջանքերը համատեղում են բնությանն օգնելու համար։ Պետք է փորձենք մեղմել կլիմայի փոփոխության հետևանքները։ Միասին պետք է աշխատենք, քանի որ պետությունները ունեն սահմաններ, բայց բնությունը սահմաններ չի ճանաչում։ Գյումրին այսօր հրաժեշտ տվեց դրամատիկական թատրոնի վաստակավոր եւ ժողովրդական արտիստ Խաչիկ Բադալյանին։ Բեմի մեծ վարպետը կես դարից ավելի եղել է քաղաքի մշակութային ինքնության եւ հայկական թատրոնի հենասյուներից։ 1962 թվականից իր ստեղծագործական կյանքը արտիստը նվիրել է Գյումրիի թատրոնին, մարմնավորելով ավելի քան 100 դերեր եւ դառնալով թատրոնի պատմության անբաժանելի մասը։ Նրա տաղանդը բարձր են գնահատել ժամանակի նշանավոր ռեժիսորները, իսկ նրա կերպարները անկեղծ, խորը եւ հիշվող, սերունդների համար բեմական արվեստի կենթանի դասագիրք են։ Վարչապետի որոշմամբ ստեղծվել է Հայաստանի ժողովրդական արտիստ Խաչիկ Բադալյանի թաղման հանձնաժողով կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի գլխավորությամբ։ Սիրելի արտիստին ծափողջուններով ճանապարհեցին դեպի հավերժություն։ Խաչիկ Բադալյան բավականին ծանր կյանք է ունեցել, երևի գիտեք երկրաշարժի ժամանակ կորցրել է ընտանիքը եւ ոնց որ մի կեսը միշտ ժպտում էր, մյուս կեսը մշտապես այդ վիշտը, այդ վերջը, երբ որ նայում էր Բադալյանին, իր դեմքին երևում էր այդ ամեն ինչը։ Ուրախ եմ, որ Խաչիկ Բադալյանի ազգականն եմ, ուրախ եմ, որ ունեցել եմ հնարավորություն իր հետ շփվելու,
ապրելու, սովորելու եւ ափսոսում եմ, որ Գյումրի քաղաքը, Հայաստանի Հանրապետությունը կորցրեց եւս մեկ տաղանդավոր մարդու, ժողովրդական արտիստի։ Յուրաքանչյուր կայացած արտիստ այնպես չի, որ բեմում տեսնում ենք իրեն երջանիկ, բայց կյանքում շատ կորուստներ ունի։ Դժվարությունները տեսել ու կարծում եմ շատերը գիտեն այդ դժվարությունների մասին, բայց ամենակարևորը, որ նա երբ մտնում էր թատրոն, մոռանում էր իր վշտի ու ցավի մասին։ Ամենադժվարին պահերին թատրոնը միշտ ունեցել է վայրիվերումների ընթացք, դժվար պահեր։ Բադալյան Ռազմիկը եղել են մարդկանցից, ով ուժ էր տալիս, եւ երբ բեմ էր բարձրանում, 70 տարեկանում բեմ էր բարձրանում, երիտասարդների հետ պարում էր։ Գուցե բեմից դուրս էր գալիս ու ինքն իր խնդիրներն ուներ։ Իր անձնական կյանքի, իր խնդիրները, իր խնդիրները, բայց դու բեմում դա երբեք չես տեսնի ու թույլ չես տալիս, որ կողքինը հասկանա, որ ինքը ինչ-որ մի հարցում կոտրված է կամ ինքը ինչ-որ մի հարցում տխուր է։ Ինքը ասում էր թատրոնը դա սրբավայր է, սրբորեն պիտի վերաբերվեք եւ պարտադրում էր հարկանք թատրոնի հանդեպ։ Շատ դժվար է ինձ համար անցյալով խոսել մի մարդու մասին, ով բացառիկ երևույթ էր մեր թատրոնում, բացառիկ տաղանդի տեր անձնավորություն եւ բացառիկ մարդ։ Նա թատրոնում կշիռ էր, արժեք էր, նա մեր ավագագույն գործընկերն էր եւ իր ներկայությունը արդեն լրջություն էր տալիս բոլորիս եւ թատրոնին էր լրջություն տալիս 160-ամյա թատրոնի հսկաներից մեկն էր նա վերջին շրջանի, որովհետև իր մեջ պարփակված էր աճեմյանական դպրոցից սկսած մինչև Գրիգոր Մկրտչյան, Խորեն Աբրահամյան, Երվանդ Ղազանչյան, Մեհեր Մկրտչյան, իր մտերիմ բարեկամը եւ մի ամբողջ էպոխային ներկայացուցիչ էր։ Եվգենիայի մեջ հրաշալի Միրան շշմելու, ուղղակի կոմեդիայի վարպետներից մեկը կարելի է համարել Ռազմիկ Խաչիկ Բադալյանին կամ Ռազմիկ Բադալյանին։ Կոմեդիայի վարպետ, բայց երբ ինքը խաղում էր նաև դրամատիկ դերեր, ուղղակի ապշելու էր։ Ես չեմ կարող նկարագրել նրա Միրանը Եվգենիա Կիրվազադեի։ Ինչպիսի երբ դու հանդիսատես ես, նայում ես հանդիսատեսի աչքերով, դա լրիվ ուրիշ է։ Իսկ երբ խաղընկեր ես, բեմի վրա խաղում ես իր հետ, ուղղակի դա նկարագրել անհնար է, որովհետև նա ավելի ճիշտ բեմ մտնելուց դերասանը, ավագընկերը Խաչիկ Բադալյանը լցնում էր ամբողջ բեմը։ Իր ողջ կյանքի ընթացքում ինքը գրեթե միշտ գլխավոր դերեր է խաղացել։ Ինքը կողքի է կանգնել Խորեն Աբրահամյանի, Մեհեր Մկրտչյանի հետ։ Մեհեր Մկրտչյանը երբ որ այստեղ խաղացել է Զամբախով Խաթաբալայում, Բադալյանը եղել է Իսային։ Խորեն Աբրահամյանը անավարտ մենախոսությունում, կողքը համոյի կերպարը եղել է Բադալյանը։ Եվ ինչ փայլուն կատարում է եղել եւ ինչ դրվատանքի խոսքեր է ստացել։ Իր առաջին դերը Աճեմյանի բեմադրությունում է եղել։ Չարվոքի ներկայացման մեջ Մուրատ է խաղացել 21-22 տարեկանում։ Եվ Աճեմյանը այն ժամանակվանից հետ է ասել, որ Աստված մատը դրել է այս երիտասարդի վրա։ Մենք այսօր պիտի խաղայինք մի ներկայացում, որը կոչվում է Հեքիաթ Շաշաստան։ Հովհաննես Թումանյանի հեքիաթներն են, Բադալյան Ռազմիկը առաջի դերակատարներ այդ ներկայացման մեջ։ Իր այդ շլյապեն, որ տնում էր ինքը, իր այս հրաշալի սիրուն մուրուքը, սպիտակ եւ վերարկուն, սև, երկար ու սպիտակ կարծեմ շարֆ էր գցում ինքը։ Ու երբ մենք իրար հետ մեկ-մեկ քայլում ենք փողոցում, ես այնքան լավ եմ զգում։ Իր այդ քայլվածքը, Ռազմիկ Բադալյանի քայլվածքը շատ դերասաններ կուզենային, որ իրանք ունենային։ Խոսքի ես էլ կուզենայի, որ իրապես այսպես թատրոնից դուրս դրսում այդ իր արտիստիկ այդ կեսվածքը ուղղակի հրաշալի էր։ Բադալյանի հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ եմ եղել ես։ Մեր պատանեկության սիրված դերասաններից վառանադականություն, հանրապետության բեմական պալիտրայից մեկույն եւս պակասեց, պիտի ասեմ, որովհետեւ երբ ամեն մի ներկայացման այդ դերասանական կազմի մեջ երբ տեսնում էինք, որ ինքը պիտի խաղա, մենք կապ չուներ, ինչպեսի ներկայացում էր, նույնիսկ
պատանեկական, նույնիսկ մանկական ներկայացումներին մենք միշտ գալիս նայում էինք։ Այն տարիներին, որ ես գալիս էի 12-13 տարեկան, նույնիսկ թատրոն չէին թողնում մինչև 16-ը չլրացած մարդկանց, բայց ես նրա խաղը դիտելու համար ինչ խնդրանքներ, ինչ միջոցների ասես դիմում էի, որպեսզի կարողանամ գնալ եւ առնչվել մեծ դերասանի խաղին։ Ես գիտեմ, որ ինքը իսկապես աստվածատուր հմայքի դերասան է, մարդ է, որը իր մեջ կրում է շատ մեծ իմպուլսներ հանուն մեր արվեստի, մեր պատական չէ, որ ժողովրդական սիրո նվաճում եւ ժողովրդական սիրո թակ կա նրա գլխին, ժողովրդական արտիստ Խաչիկ Բադալյան։ Ինքը երբ որ դուրս էր գալիս բեմ, մեկ նայում էր ու ասում, բանը ինքը դեր ասում, թե կյանքից ինչ որ բաներ ասում։ Այդքան օրգանիկ էր։ Ինքը առանց թատրոնի ինքը կյանք չէր պատկերացնում։ Դրա համար բնական է, որ իրան ճանապարհն են գնում ստեղից, թատրոնից։ Կարծում եմ կյանքում ինչ-որ մի հատ դուռ փակվեց եւ այդ դուռը հնարավոր չի բացել։ Այժմ նրա հոսը սպառված է, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։